Թալինի քաղաքապետ Տավրոս Սափյանը չի հասկացել հավատացյալների հոտ արտահայտության իմաստը, որը հնչեցվել է Անտիֆեյքի «Իմ Նեմնիմի» փոդկաստի ժամանակ։ Նա ֆեյսբուքյան գրառմամբ վիրավորել է փոդկաստի հաղորդավարներին, մեջբերում եմ, Թալինի հասարակությանը հոտ անվանելու համար, մեջբերման ավարտ։ Սափյանը Արմատ Մեդիայի հետ զրույցում պարզաբանում է, արդյոք տեղյակ է, որ հավատավոր ժողովրդին հոտ են ասում։ Պարոն Սափրյան, իսկ դուք գիտե՞ք, որ հավատացյալ ժողովրդին հոտ են ասում ընդհանրապես։ Հիմա ձեր առաքելությունը ի՞նչն է, ուզում եք իմանաք, ես գիտեմ, թե չէ, ես գիտեմ։ Ես գիտեմ, բայց ինքը այդ տոնայնությամբ, այդ ժողովրդի հավաքվելը եկեղեցուն այդ տոնայնությամբ, շատ բան գիտեմ եկեղեցու հետ կապված։ Գիտեմ հավատավոր ժողովրդին հոտ են ասում, բայց ինքը կարկալուծ արած բառը օգտագործելով, մեր Թալինի ժողովրդին հավաքելով մեր հոտը լիդում է բնականաբար ինքն իրան գնացող եկեղեցին, միանշանակ դա այդպես է, բայց իրականից իր տոնայնության մեջ, իրենց խոսակցության մեջ տենց չէր։ Ես շատ լավ գիտեմ։ Պարոն Սափրյան, իսկ այսպես բարկացել եք, քանի որ իրոք մարդկանց բերում եք եկեղեցիներ, թե ի՞նչն է ձեր։ Այսպես շատ մենք ոնց որ շատ խորացանք մեր հարցերի մեջ։ Մենք մեր ժողովուրդը ոնց երկու շաբաթ է, երեք շաբաթ է արդեն մինչև այս ամեն ինչի լինելը, խոսակցություն Մայր Աթոռի կողմից հայտարարությունները, կարգալույծ լինելը եւ այլն, եւ այլն, ժողովուրդը միշտ մասնակցում է Օհանավանքում Տեր Արամի պատարագներին։ Մենք միշտ Թալինի ժողովուրդով 300, 400, 500, 600, ինչքան որ հնարավորություն ունենք մարդկանց, մարդիկ գալու, այսպես տեղափոխ գալիս մոտենում են, ասում են, պարոն Սափրյան, մենք ուզում ենք պատարագին մասնակցենք, մեզ կասեք ուղեկցենք եւ մեքենա չունենք, վառելիք չունենք եւ այլն, եւ այլն, տարաբեր, այդպես որ տպավորված է, իբր թե Թալինից ժողովուրդ են գալիս, պատարագին բերում են, վարչական բան են օգտագործում, չկա նման բան։ Չենք բերում մարդկանց, մարդկանց հետ մենք քայլում ենք, ես քայլում եմ մարդկանց հետ։